Ձեր մոտ դեժավյույի տպավորություն չկա, մենք 30 տարի նույն բանն ենք կրկնում։ Մենք 30 տարի ինքներս մեզ պատմում ենք, թե ինչ վատն է ադրբեջանցին և ադրբեջանը։ Իսկ մենք ինչ ենք անում, իսկ մենք ինչ չենք արել։ Նախճևանի մասին խոսք գնաց։ Երբ է տեղի ունեցել իրականում Նախճևանի հայաթափումը, երբ տրվեց վերջակետը, դա 2021 թվականները չէին, դա 28 թիվն էր։ Խաղաղ պայմաններում, որտեղ 28 թվին որոշում կայացվեց, որ Նախճևանի հայությունը Նախճևան վերադառնալու հնարավորություն չպետք է ունենա։ Պետք է գնա ապրի Բաքվում, պետք է գնա Սումգայիթում ապրի, այլուր Ադրբեջանում, բայց ոչ Նախճևան։ Ընդունենք այն ժամանակ խորհրդային կարգերային Հայաստանի գործող իշխանությունները խորհրդային Հայաստանի չէին կարող միջամտել։ Վերի Նացյանի որոշումը չէին կարող բեկանել։ Բայց ինչ է կատարվում մեր օրերում, անկախ Հայաստանի գոյության ընթացքում, ինչպես ենք մենք վերաբերվում ադրբեջանահայ փախստականների խնդրին, մենք այդ խնդրին չենք վերաբերվում։ Փախստականները ի հայտ եկան կոտորածների պատճառով։ Մենք անընդհատ խոսում ենք մեռելների ու ցեղասպանության մասին, բայց այս կենթանի մնացած մարդկանց հարցերը ինչպես ենք լուծելու, այդ մասին ոչ մի խոսք։ Մենք խնդիրը թողնում ենք օտարատյանների, չգիտեմ, եվրոպական դատարան, ինքներս ինչ ենք անում, ոչ մի բան։ Քարոշչություն։ Ես շատ շնորհակալ եմ բոլոր այն անհատներին, այն կազմակերպություններին, ովքեր տարիներ շարունակ իրենց անձնական սեփական նախաձեռնությամբ միջոցների բացակայության պայմաններում կամ սուղ միջոցների առկայության պայմաններում փորձել են հայ փախստականների խնդիրը կենթանի պահել։ Բայց քարոշությունն ու քաղաքականությունը միանգամայն նույնական չեն։ Քարոշությունը քաղաքականության մաս կարող է լինել, բայց առանց քաղաքականության քարոշությունը դառնում է զուտ օդ ծածանելու ձև։ Տեսեք ինչ կատարվեց, 28 թվին ասացի արդեն Նախճևանահայությունը ըստ էության զրկվեց հայերենի տարածք վերադառնալու հնարավորությունից։ 2006-07 թվականներին արդեն անկախ Հայաստանի պայմաններում ըստ էության Հայաստանի ոչ պաշտոնական, բայց նաև պաշտոնական մասնակցությամբ մի գործընթաց ծավալվեց, որը հանգեցրեց նրան, որ եվրոպական դատարանում վճիռ կայացվեց, որ ըստ էության այսօր Բաքվի, Սումգայիթի, Կիրովաբադի հայությանը դուրս է դրել գործընթացից իրավական առումով։ Այսինքն այդ դատարանը վճիռ կայացրեց ադրբեջանցի կոչված քուրդ փախստականի և շահումյանցի հայ փախստականի գործերով վճիռներ կայացվեցին։ Եվ այդ վճիռների շնորհիվ ըստ էության ուրվագծվեց հակամարտության գոտին, և այդ գոտուց դուրս են մնացել առնվազն 400 հազար հայեր, 400-450 հազար հայեր, որոնք փախստական են։ Քաղաքականությունը սա է։ Իսկ ինչպես դա կատարվեց, ով գիտի Հայաստանից այդ գործերը ինչպես ընտրվեցին և ուղարկվեցին եվրոպական դատարան, ով է դրա պատասխանատուն։ Ես ունեմ շատ սուղ տվյալներ դրա հետ կապված։ Կար մի հասարակական կազմակերպություն, որը ստեղծվեց, կարծեմ, արդարադատության նախարարության առընթեր, կոչվում էր իրավական ուղի։ Եվ այդ կազմակերպությունը, պեչի, պարոն Զեյնալյան, ինչու եք ինձ փորձում լրացնել։ Գրանտ էր տրվել այդ կազմակերպությանը Եվրոպայից։ Գուցե, եթե չեմ սխալում, մոտ 2 միլիոն դոլարի սահմաններում։ Դա էլ պետք է ճշտվի։ Այդ մարդիկ ընտրել են գործերը ուղարկել դատարան։ Ովքեր են եղել փաստաբանները, ոչ հայաստանցի, ես չգիտեմ, չեմ կարող ասել, այդպիսիք են եղել։ Բայց այդ գործընթացը Հայաստանի իրավատիրույթից հանվեց, տրվեց Օտար Միատյանի շատ կոնկրետ քաղաքական վճիռ ստանալու ակնկալիքով, այդ վճիռը ստացվեց։ Հիմա գործնական ասեմ, ինչ վերաբերում է ցեղասպանությանը և ընդհանրապես հակահայ գործողություններին, Հայաստանում պարզապես պետք է որոշակի շատ հստակ իրավասություններ ունեցող դատական նացիան ստեղծվի, որը կզբաղվի այդ բոլոր գործողությունների դատաքննությամբ և վճիռների կայացմամբ բոլոր այն մարդկանց մասով, ովքեր մասնակցել են, մասնակցում են այս գործընթացներին։ Իհարկե, Ադրբեջանից Հայաստան և ոչ միայն Հայաստան վերադարձած մեր հայրենակիցների փախստականների խնդիրները
իհարկե պետականության ուշադրության առանցքում պետք է լինեն եւ այստեղ երկու կարծիք լինել չի կարող, բայց փախստականների խնդիրների համապարփակ զբաղվելու կամ լուծումներ գտնելու խնդիրը բերեր հանգեցնել հակամարտության կարգավորման հեռանկարների այդ առավել եւս դակապել մարդու իրավունքների եվրոպական դատարանում զուգահեռ քննված երկու գործերով վճիռների հետ, ես սա համարում եմ ըստ էության ոչ այնքան հիմնավոր կարծիք եւ շատ հեռու է իրականությունը այն թեզերից, ինչ որ պարոն Մելիքյան դուք հնչեցրեցիք, մենք սա կարող ենք նաև առանձին քննարկել, կապված թե այդ վճիռներով ուրվագծվում են ըստ էության հակամարտության կարգավորման գործում, եթե ես ճիշտ հասկացա, փախստականների գործոն լինելու հանգամանքը եւ ինչպիսի գործոն լինելու հանգամանքը, դա այդպես չէ։ Բացարձակ ես կարծում եմ, որ այդ գործերը, որոնցով մարդու իրավունքների եվրոպական դատարանը կայացրել է վճիռներ, նախ դեռ այդ վճիռների իրականացման կյանքի կոշման տեսանկյուններից մեծ քննարկումների անհրաժեշտություն կա ըստ էության երկու կողմերի համար էլ, եւ երկրորդ, դա որևէ առումով չի կանխորոշում բանակցային գործընթացը եւ չի կանխորոշում նաեւ այն ուշադրությունը կամ հնարավոր լուծումները, որոնք կարող են տրվել ուրեմն փախստականներին վերաբերող հարցերում։ Այստեղ մի քիչ իմ կարծիքով նաեւ մասնագիտական ուղարկների հետ լրացուցիչ շփումների անհրաժեշտություն կա։ Ես պարոն Կոսայանին կխնդրեմ, եթե ձեզ հետաքրքրի, ձեզ հանդիպել եւ այդ առումով ժամացույցի սլակներ ուղղել, ինչպես ասում եմ։